Միջազգային ժողովի պատգամավոր պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյանը նախընտրական հանդիպումները շարունակեց հորովել երկի պարի համույթի հարկի տակ։ Հյուրընկալողներին ողջունելուց հետո անկեղծ անում է. «Պարարվեստը շատ է սիրում, պատանեկության տարիներին սովորել է, այսօրվա պես թարմ են հուշերը»։ Բերդը շատ դժվար ստացվեց մեր մոտ, նույն տարիքի տղաները ենք, մի քիչ այդպես իր տղաները ներկելում էին, մենք վերևում ենք էլ, հենց մեկը չէր կարում բարձրանալ, սենց ալիք էր տալիս, ստավս վերևից հավում էին ծածկը։ Հաջորդիվ պատգամավոր Կարապետյանը իր տեսակետներն է ներկայացնում հորովելցիներին. կրթություն, առողջապահություն, տնտեսություն և այլն, օրակարգային հարցերը շատ են, ասելիքը ևս։ Պետության նկատելի առաջընթացին խոչընդոտում են մենաշնորհներն ու բոլոր այն անձինք և երևույթները, որոնք թույլ չեն տալիս, որ փոքր բիզնեսը շնչի, ապա նաև վերածվի միջինի կամ մեծի։ Ստեղծված իրավիճակն է նաև պատճառը, որ առաջադրվել է, հոգու պարտք է, ասում է, պետք է պայքարել։ Մենակտուն տանելով չի, մարդը երկու կողմ ունի, նյութական դաշտ ունի, հոգևոր դաշտ ունի, կեսով մարդը եր ընտեղ որտեղ հաստավի վիզերը ձևավորվում են, մենակ եսի է, նյութականն է, եսի ձգտումա դեպի զրոյի, եթե մաթեմատիկայի լեզվով խոսենք, լիմես էնը ձգտումա դեպի զրոյի։ Եվ ես պայմաններում կարծում եմ, որ ես նայվող պարտք եմ համարում, դրա համարեն մտերեմ։ Երկիրը երկու կարևորագույն խնդիր ունի իր առջև, որոնք հավասարապես պահանջում են հետևողականություն, դրանք են տնտեսության զարգացում, հզորացում և ազդեցություն տարածաշրջանում, սակայն վերջին տարիներին արձանագրված պատկերը հեռու է նշվածներից, այսպես շարունակել անթույլատրելի է, ավելացնում է պատգամավորը, եթե չլինեն վերնշված երևույթները, աշխատատեղեր կստեղծվեն, հայը կմնա Հայաստանում։ Ամեն մեկը քաղաքներն ու բանի վրա կաններ եւ չի ուզում բաց թողի։ Եվ չկա մրցակցություն, իսկ տնտեսության մեջ եթե չկա մրցակցություն, նախ տնտեսությունը չի զարգանում, երկրորդը գներն են բարձր լինում, երրորդն է խելացի մարդիկ չեն կարողանում մրցակցային դաշտ մտնել, ստիպված իրենց բախտը մոտենալ։ Իսկ ովքեր նախընտրում են ապրել Հայաստանում, շատ հաճախ աշխատում են ոչ թե վարձատրվելու համար, ինչպես կարգն է, այլ պարզապես դուրս գալու։ Բոլորին է հայտնի, թե ինչին կբավականացնի Հայաստանի նվազագույն աշխատավարձը։ Կարապետյանին էլ հայտնի է, թե որտեղից պետք է գոյանա առավել բարձր աշխատավարձ։ Ժամանակն է որոշների ախորժակները զսպել։ Ունենք այն, ինչ ունենք, շատ քիչ է դա և ձեր աշխատավարձերի վիճակը պատկերավոր ասած անգամ չի կարելի պատկերացնել, շատ մարդիկ զուտ էմոցիայից ելնելով և գոմ են սպանում համարելով, բայց անապազորի ածխնդիր չի գուծում տա, անգամ կոմունալ վարձելը չի կարա այդ գումարներով մարդը միջակ։ Երբ կլավանա, երբ որ այս մտնոլորդ է, ովքեր թատերը դրել ու կանունել են, այդ մենաշնորները, գերակայող դիրք ունեցողները, կամաց-կամաց իրանք պետք է զսպվեն, որ դաշտը աշխուժանա, որ ներդրումներ ներոսեն։ Հանդիպման վերջին հատվածում Կարապետյանը պատասխանում է հորովելցիների հարցերին ու անկեղծանում, ակնկալում էր փորձերի ժամանակ ներկա լինել։ Ես ավելի շատ ուզում էի, որ զուտ այդ փորձերի ժամանակ մասնակցեմ, կարող եմ մեր ուր տրյուկ էլ ես անեի։ Կարեն Կարապետյանի հաջորդ հանդիպումը երիտասարդների հետ է, այստեղ պատգամավորը հայտարարում է, որ Հայաստանը խնդիրներ ունի նաև այսպես ասած նոր մարդ ձևավորելու գործում։ Նախադպրոցական ուսումնական հաստատությունները երեխաների համար միայն խաղալու տեղ չեն, դպրոցներ ու բարձրագույն ուսումնական հաստատությունները պետք է ներմուծել առավել մոդեռն, արդի ծրագրեր, սակայն պատկերը հակառակն է։ Ինչքան ասես իրավաբան է պատրաստում, ինչքան ասես տնտեսագետ է պատրաստում, ինչքան ասես այդ պահանջարկը չկա, պահանջարկ և առաջարկ է, չուկան, պետք է հասկանա պետությունը, ճիշտ պլանավորի, ճիշտ ձևավորի, որպեսզի երկիրը շնչի, մարդուն իզուր սովորացնում, ասում էստեղ, դելում է չի կարում աշխատել, որ ուղղությունն է զարգանում, բարձր տեխնոլոգիաներ, ուրեմն էստեղ նորմալ պրոդուկտ է պետք ստանա։ Ուրեմն դպրոցից այդ ծրագրերի մեջ այդ փոփոխությունները պետք է տանես, բուհերով տանես, որ մարդն է լա պրոդուկտ, իր մտավոր պոտենցիալով, որ հետեղից դուրս կա ինքը դիմակայող լինի։ Եվ պատահական չի, որ հիմա բոլոր այդ զարգացած երկրների և բարձր տեխնոլոգիաների շատ մասնագետներ գողանում մեր երեխաներին տանում են այդ ոլորտին, որտեղ մտավոր պոտենցիալ իրոք եսանոզված եմ ենք ունեն, այն ինչ պահանջներ կա, դու մանկապարտեզից մինչև ուսանող պետք այդ երեխային տանես այդ ճանապարհով, այսինքն ծրագրեր, մեթոդիկա ուսման, բարձրագույն ուսումնական հաստատություններ, էլի
ծրագրեր, մեթոդիկա, կարևորագույն մասնագիտություններ, որպեսզի այդ մարդը արդեն որպես պրոդուկտ կրթության ոլորտի, նորմալ պրոդուկտ իրեն ձևավորած, դու դուրս հանես, որ ինքը դիմակայող լինի ընդհանուր հարթակում։ Սա զարգացման հեռանկարների մասով ինչ վերաբերվում է երիտասարդներին, ապա նրանք պետք է պայքարող լինեն, ասում է պատգամավորը, ավանդույթի համաձայն արժեքավոր խորհուրդներ տալիս, պատասխանում հուզող հարցերին։ Միշտ պատրաստ եք հոգեբանորեն, որ վաղը լավ կլինի, վաղը չնի, մյուս օրը լավ կլինի, կարևորը մարդը ձգտում է, եթե դուք ման եք գալիս, անպայման կգտնեք, դրա համար միշտ պետք է փնտրեք։ Շատ մեծ բավականություն ստացանք, որովհետև ավելի շատ այս հանդիպումը ոչ պաշտոնական էր։ Մեր հետ հանդիպելուց ավելի եմ համոզվում, որ հենց ինքն է այն թեկնածուն, որը արժանի է լինել այդտեղ, այսինքն քաղաքական դաշտում։ Անձնական շահ չեն հետապնդում այս ամենչում, այդ պարզիցել պարզեին ստում է բոլորի համար։ Եվ ամենամեծ հույսը դա է, եթե անձնական շահը մարդին չի հետապնդում, զոտանում է ազգի համար, ինձ թվում է ամեն ինչ լավ կլինի։ Մեծ տպավորություններ ստացանք պարոն Կարապետյանի հետ հանդիպումից, կարողացանք ծանոթանալ նրա ծրագրերին, որը իրականացնելու են մեր պետության անվտանգ առաջընթացը ապահովելու համար։ Միակ տեխնոցում, որ կարող ինչ-որ փամփոխել մեր մարզի համար, երկրի համար եւ ընտրվելու դեպքում կաշխատի, համոզված եմ, որ դա կարող է լինել Կարապետյան Կարապետյանը։ Ես միշտ էլ լավ տպավորություն եմ ունեցել, ինքը գիտեք ինչ, ավելի շատ գործի մարդ է, քան խոսքի, ու ամենաշատը ինձ դուր է գալի նրա այն մոտեցումը, որ նա երբեք խոստումներ չի տալիս, բայց ես գիտեմ, որ նա կատարող է բոլորը, այնպես որ ես ողջունում եմ իրեն եւ իրեն կողքին պետք է լինենք անպայման։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավագյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։